Հայաստանի աղմիս Գյումրի։ Կոմպոզիտորական երգեր Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախմբի կատարմամբ։ Երեկոյին հնչում են Ալեքսեյ Հեքիմյանի, Վլադիլեն Բալյանի, Սասուն Պասկևիչյանի, Գևորգ Մանասյանի և Անդրանիկ Ներսիսյանի ստեղծագործությունները։ Շատ ուրախ ենք այսօրվա համերգի կապակցությամբ։ Այս տարի լինելու է շատ բուռն համերգներով տարի։ Սպասեք լավ-լավ համերգների մեր կողմից։ Կոմպոզիտոր Անդրանիկ Ներսիսյանի խոսքով Գյումրու ժողգործիքների նվագախումբը վերջին տարիներին ծավալում է բազմաժանր գործունեություն, հանրահռչակելով հայ ժողովրդական և կոմպոզիտորական երգերը։ Քրտնաջան աշխատում է նվագախումբը, կեցեն զորանան իրենք։ Տարբեր տեսակի ծրագրեր իրականացվեց այս վերջի քանի տարիների ընթացքում, էլ կինո երաժշտությունների սաունդթրեքները, էլ արտասահմանյան Շարլի համերգը ունեցան, ձայնագրություն ունեցան, վիդեո ունեցան։ Մի խոսքով, այս բազմաժանր աշխատում է նվագախումբը։ Կոմպոզիտորական երեկոն հնարավորություն է տալիս զգալու ազգային երաժշտության ժամանակակից շնչառությունը համադրված մեր ակունքների խորությամբ ու գույներով։ Նման հանդիպումները գյումրեցի հանդիսատեսը մշտապես առանձնահատուկ ջերմությամբ է ընդունում։ Վկայությունը բուռն ծափերն են։ Հաջորդ հանդիպումն էլ շատ չի ուշանա։ Հիմա մենք պատրաստում ենք իմ մենահամերգին, իմ շատ սիրելի հանդիսատեսին սիրով կսպասեմ մարտի 24-ին, հավելյալ տեղեկությունները անպայման կտեղեկացնենք բոլորին, սիրով կսպասենք։ Ամեն տեսակ երգ երգեցի։ Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախմբի համար տարին հոբելյանական է։ Դրանում է ստեղծագործական կոլեկտիվի հիմնադրման 40 ամյակը։ Նվագախումբը խոստանում է հագեցած ու հիշարժան համերգաշրջան։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։